սահմանին երաշխության կենտրոնի ղեկավարը փորձմա ուղիղ եթերով անմիջապես հետևում է դիքին սվետածափեր ու բացեք ձեզ, շուտ առողջացեք, շուտ լավացեք, իսկ այսօր սահմանին է հյուրընկալել է։ Իսկ արդյոք եթե դուք զափահարում եք, ուշադիր, սևաստացիական համայնք է հյուրընկալել է Երևանի Արևելյան Չմոռանանք սկսել է երրորդ համերգային շրջանը, եւ հյուրն է Կոմիտասի անվան պետական Նարային Քարեակը։ Ուշադրություն երաժիշտներ Սյուզի Երիցյան, միջազգային Դաշնակահար Խաչիկ Անդրեասյան և մարդ որոնցի ուսուցչի իրանում, մեծ անպայման ուսուցչի Արթուր Գրիգորյան, ամենակ կարևոր գործը անվտանգության բոլոր կանոնների, այն նստարանների, որոնց վրա փակցված են սոլի բանալի նշանները, այդ չեք կիսում և պահպանելով միանցից մեր հարավորություն, բոլորը ջերմաճապված են առողջ և լավ դրամատրության։ Եվ այդ երաշխիշները խրծում են պատումանները անպայման մի պատուման եթե կարել է ընթակի, այդ հետևին նայում։ Եվ ինչպես ասում են Սոմիտասը իմ առաջին սնունդը օդն է օդի մեջ զբոսանքը։ Ծրագրում կհնչեն Ռախմանը և Անդրեասյան։